Ավարտին է մոտենում Շիրակ ֆուտբոլային ակումբի նախագահ Արման Սահակյանի նախաձեռնած «Մեր հայրենիքը» վերջնարությամբ խորակի տակ մրցույթ փառատոնը։ Այս միջոցառումը, որ շարունակվում է մոտ 2 ամիս, ներառել է Գյումրու 7-ից 12 երիտասարդների շուրջ 8000 երեխաների։ Առաջին փուլում նրանք էսեներ էին ներկայացրել «Մեր հայրենիքի» վերաբերյալ իրենց պատկերացումներով։ Իմ ծննդավայրը կուզենայի տեսնեի հայերով լեցուն, կուզենայի, որ աշխարհի հայերը հավաքվեին եւ այլևս չհեռանային։ Ուզում եմ տեսնել ուժեղ բանակ, չեմ ուզում, որպեսզի մանուկները լինեն ծնողածուրկ, մանկատներ չլինեն, ծերանոցներ չլինեն։ Ուշադրությունս բաժանել է երկու մասի։ Ամենասկզբում տեսել եմ երազ, որտեղ ամեն ինչ մղձավանջային էր, լաց, կոծ, այն ամենը, ինչ գրեթե մեր շուրջն է, բայց փորձել եմ աղոթքը շուրթերի սարտանալ եւ տեսնել ավելի իրականություն, որտեղ մարդիկ ժպտում են, ուրախ են։ Հայրենիքս գտնում եմ, որ իմ տունն է, իմ բանակը, իմ ընտանիքը, եւ եթե յուրաքանչյուրը պահպանի այն ամենը, ինչ շեշտել եմ, ապա բնականաբար Հայաստանի խաղաղությունը մեր ձեռքերում է։ Հետագայում այս աշխատանքները դեռ պետք է ստուգվեին քաղաքի հայոց լեզվի եւ քաղաքականության փորձառու մասնակիցների ձևավորված հանձնաժողովի կողմից։ Հետո պետք է առանձնացվեին թվով 12 աշխատանքներ, որոնց հեղինակները առանձնացված եւս մի փորձության պետք է անցնային, այս անգամ իմ քաղաքը վերջնարությամբ շարադրության ներկայացմամբ։ Իսկ ընդհանուր թվով ներկայացված մոտ 8000 աշխատանքներից առանձնացված 740-ը, որոնց հեղինակները մասնակցեցին երկրորդ թեստային փուլին, այստեղ եւս համար պայքար ծավալվեց։ Մասնակիցները մրցում էին մեր հայրենիքի, նրա նվիրյալների, պատմական իրադարձությունների, աշխարհագրական տեղանունների եւ կենտանական աշխարհի որոշ առանձնահատկությունների մասին ունեցած գիտելիքների շրջանակներում։ Նրանց պայքարը եւս ուղևորությանն էր վերաբերում։ Արման Սահակյանը այս փուլի աչքին կազմերի համար անակնկալ է նախատեսել Հայաստանի հյուսիսային հատվածով շրջագայություն գնացքով։ Թեստային փուլի արդյունքների ամփոփումից պարզվեց, որ շրջագայության իրավունք է ստացել 152 երեխա։ Առաջիկայում նրանք կպայքարեն, այսպես ասած, գերմրցանակի դեպի Հունաստան նախատեսված ուղևորության 1 ուղեգրի համար։ Գերմրցանակի հավակնորդները ընտրվեցին թեստի լավագույն արդյունքներից ելնելով, առաջին 11 հոգին, որոնք ունեին լավագույն արդյունքներ։ 5 հոգի ունեին 92, 100-ից 92 պատասխան դրական, մնացածը միջև 86 պատասխանները, եւ արդեն գնացքում նորից կլինեն թեստեր, որոնք իրենք հենց տեղում կպատասխանեն, հավանաբար Սանահինում գտնվող շատ հարմարավետ վայրում, հենց բացօթյա, նրանք կպատասխանեն այդ հարցերին, եւ արդեն տեղում բոլորի աչքի առաջ մենք կորոշենք, թե ով է մեկնելու Հունաստան։ Ասենք, որ հաղթողի հետ Հունաստանի շրջագայությանը կմասնակցի նաև նրա ուսուցիչը։ Սա մոտապագայում, իսկ այս միջոցառման ընթացքում խրախուսվեցին առաջին 3 լավագույն էսսեիստները։ Ամենալավագույնը ճանաչվեց թիվ 20 դպրոցի աշակերտուհի Հայկանուշ Հովանեսյանի աշխատանքը։ Հեղինակը Արման Սահակյանի կողմից նետբուկ ստացավ։ Սիրում եմ մասնակցել մրցույթներին, եւ երբ իմացա, որ կա նմանատիպ մրցույթ, ու մանավանդ որ մրցույթում գնահատվում են նաեւ մեր ստեղծագործական կարողությունները, ինձ ասում են, որ ինձ մոտ լավ է ստացվում ստեղծագործելը, ու որոշեցի մասնակցել։ Երկրորդ մրցանակի արժանացավ թիվ 31 դպրոցի աշակերտուհի Սեդա Ղազարյանը։ Երրորդ մրցանակակիրը թիվ 37 դպրոցի աշակերտ Գուրգեն Կարապետյանն էր։ Իմ հայրենիքը տեսում էի զարգացած, հզոր, որ կարելի էր այնտեղ ապրել, մարդ հաջիք ստանալ հայրենիքում ապրելուց։ Հայաստանյան ուղևորության իրավունք ստացած երեխաները պարգևատրվեցին Արման Սահակյանի վկայագրերով։ Մարտի 24-ին Սանահինում կկայանա «Մեր հայրենիքը» խորակի տակ մրցույթ փառատոնի եզրափակիչ փուլը։ Պարգևը գերմրցանակն է ուղևորություն դեպի Հունաստան։